Բարև ձեզ։ Ես Նարեկն եմ, Վահանը, Դավիթը, Մարտինը եւ Լևոնը։ Արդեն արևելքում կանաչ օրերն են եւ մենք Տիկին Շողիկի մոտից բերել ենք ծաղիկներ եւ տնկիներ, որպեսզի տնկենք եւ խնամենք։ Սա մեր լաբորատորիայի ծաղկանոցն է։ Այստեղ մենք վարդեր ենք տնկել եւ տարբեր ծաղիկներ եւ խնամում ենք դրանք։ Հաջողություն։ Բարև ձեզ, համեցեք։ Եկել եք բաղեղ տանեք, չէ՞, ձեր Այո։ դպրոց, արևելյան։ Այո, այո։ Ահա, լավ։ Հիմա այս բաղեղները բոլորը արմատ ունեն։ Բաղեղը մշտադալար բույս է։ Այսինքն նայեք, ինքը ձմռանը կանաչը պահպանել է, հասկացաք։ Այսինքն նշանակում է, որ դուք կունենաք կանաչ պատ ամռանը եւ ձմռանը, հա։ Այո։ Ահա, այդ տենց արժեքավոր բույս է, տիկին Շողիկը ձեզ տալիս, պարզ է։ Դրա հետ մեկտեղ կտամ նաև մանուշակներ դրսի այգու, հա։ Եվ կդնեք դարձյալ ձեր այդ փոքրիկ ծաղկոցում ընկեր Իվետայի լաբորատորիայի դիմաց։ Ճիշտ եմ հասկացել։ Այո։ Ճիշտ եմ հասկացել։ Ահա։ Դե հիմա մոտեցի, ես ինձ անեմ, որ դու կարողանաս այս մանուշակները հանես։ Հələ արի հանի մանուշակները։ Այս կանաչները մանուշակներն են։ Բաղեղը արդեն ճանաչեցի, սա է, նայ մանուշակը։ Մեկ, հանի։ Արի, արի հանի։ Տես, եթե դուրս չի գալիս, ասա էլի փորեք տիկին Շողիկ։ Դες հիմա փորձի արմատով հանել, նայ։ Այս մեկը արմատ։ Մի պուճուրիկ ունեցա։ Չէ, լավ։ Չէ, սպասիր, բալես, պետք է ձեռքը խորքից մտցնեմ։ Նայ, ինչ լավն է։ Ահա, ընկեր Էվիտային կասեք, որ մեր մանուշակ էլ են տվել։ Շատ սիրուն, հեսա կծաղկի ձեր այգում։ Ահա, բռնի, մի վախեցի, բռնի։ Ավելի ուժեղ ու խորքից է բռնի, դրա համար արմատով դուրս է գալիս։ Տեսնում ես ինչ խորը արմավրաս կպնելու են սրանք, արմատներ ունեն։ Ահա, հանեցեք։ Հիմա մի քիչ էլ բաղեղ տամ, հա։ Այո։ Եթե կզգաք պակասում է, հետո կգաք էլի կտանեք, լավ։ Լավ։ Այս է բաղեղները, մեկը թող գա բաղեղը վերցնի։ Նարեկին կանչեք, Նարեկին կանչեք։ Էս սենց։ Նարեկ, արի, Նարեկ։ Նարեկին ասենք թող բաղեղին։ Տեսնում եք, հենց ինքը պառկում է հողի վրա, վեգետատիվ եղանակով է բազմանում։ Անմիջապես արմատները խրում է հողի մեջ։ Լավ բույս է, չէ՞, շնորհակալ բույս է։ Ասում եմ, խնամեք ինձ և ես ձեզ ամբողջ տարին կանաչով կուրախացնեմ։